Հայաստանի ինչի համար պետք է վերգի, լավ ապրելու համար։ Ունենք ուրեմն 1986 հոգի հիմնական ցուցակներում և 29 հոգի լրացուցիչ ցուցակներում ընտրող, այս պահի դրությամբ, ութանց 20-ի դրությամբ, ուրեմն ընտրել են ընդամենը 6 հոգի։ Վստահված անձինք առայժմ չկան, այժմ 8-20-ի առայժմ ոչ մի վստահված անձ չկա, միայն պան Արամակետեի միս դուք եք եկել։ Ընթանում է հիմա, բայց այս պահին ընտրողներ չունենք, նորմալ է, առայժմ չէ, 8-20-ը դեռ։